Միշտ էլ իմացել եմ, որ արհեստական բանականության հետ մի բան են չի, ու վերջին շրջանում, երբ որ AI-ը սովորեց տեսանյութեր պատրաստել, այդ արդեն միանգամից լրիվ պարզ էր դառնում, թե ինչ է ինչի։ Ճիշտ է, մինչև այդ գիտեի, որ իրականում AI-ը ինքը շատ sense դեբիլոտ է ու երբեք չի կարա մարդուն փոխարինի լուրջ գործերի մեջ։ Բայց դրանից բացի նաև իմ համար բացահայտում էր, որ AI-ի պատրաստած տեսանյութերը կարան լինեն իրականում սարսափելի ու զարհուրելի։ Եթե չգիտեք, գոյություն ունի մի հատ էֆեկտ, կոչվում է Uncanny Valley effect, որը որ փաստացի ֆոբիայի տեսակ է, որը որ մարդկանց մոտ առաջանում է այն ժամանակ, երբ որ մարդիկ տեսնում են արարածների, որոնք որ առաջին հայացքից իրենց տեսքով նման են մարդու, բայց փաստացի մարդ չեն։ Այսինքն մարդկության ամբողջ ընթացքում մենք սովորել ենք չվստահել ու վախենալ այն արարածներից, ովքեր որ մարդանման են, բայց փաստացի մարդ չեն։ Այդ էֆեկտը կարա առաջանա բոլորիս մոտ, օրինակ երբ որ նայում ենք ռոբոտներին, խաղալիքներին, տիկնիկներին, կամ ասենք ինչ որ անիմացիոն ֆիլմում, որում որ չեն հաջողել կերպարի անիմացիան, կարա նաև այս էֆեկտը առաջանա, ու հենց այս հանկած արհեստական բանականության կողմից ստեղծված գրեթե բոլոր տեսանյութերի հիմքում, ու եթե սրան գումարում ենք այն տարօրինակ սցենարները, որը որ կարա ստեղծի արհեստական բանականությունը մեր ուղղորդմամբ, դառնում է մի հատ լրիվ նոր սարսափի ենթամշակույթ։ Օրինակ մի շարք տեսանյութեր կարան ձեզ հանդիպեն համացանցում, որոնք որ առաջին հայացքից իրական տեսանյութի կադրեր են, բայց կեսից դրանք շարունակվում են արհեստական բանականության կողմից ստեղծված կադրերով, ու որոնք որ ոչ ամենահաճելի զգացողություններն են առաջացնում մարդու մոտ։ Oh hell no! Օրինակ ասենք էս ինչ է։ Կամ էս մեկը։ Կամ էս։ Ասենք ինչ են սրանք։ Ու եթե որևէ մեկը կարա գտնվի, որ կասի, որ էսի, չգիտեմ, վախենալու չի, մինիմում վախենալու չի, ուրեմն չգիտեմ։ Մի խոսքով արհեստական բանականությունը, ինչքան որ կարա օգտակար լինի, նաև ունի միանշանակ իր բացասական ու մութ կողմերը, ու կարա մարդկանց համար շատ հեշտ ու հանգիստ հոգեկան տրավմայի պատճառ դառնա։